Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում են Արա Աբրահամյանը և Մարի Մինասյանը, բարի երեկո, որվա իրադարձությունները նախամարոտ։ Հայաստանում երրորդ անգամ անցկացվում է Հայաստանի վարչապետի գավաթ խճուղավազքի սիրողական մրցաշարը։ Փաշինյանը մրցաշարի ավարտին մրցանակներ է հանձնել հաղթողներին։ Գերմանիայի արտգործ նախարար Անալենա Բերբոկն ավարտել է աշխատանքային այցը Հայաստան և մեկնել Ադրբեջան։ Այցի ընթացքում նա հանդիպել է Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Աստանայում կայացել է Թյուրքական պետությունների կազմակերպության անդամ երկրների ղեկավարների խորհրդի 10-րդ գագաթնաժողովը, այն ծառայում է երկրների և ժողովուրդների միջև գործակցության հետագա ամրապնդմանը։ Սպանության փորձ, ոստիկանների վրա հարձակում, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձում և գողություն, անցնող շաբաթվա քրեական քրոնիկոն է։ Իսրայելի և Համասի մարտիկների միջև հակամարտությունը էլ ավելի է սրվում։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել է Գազայի հատվածում Համասի կարևոր հենակետի գրավման մասին։ Փարաքար Էջմիածին մայրուղում անցկացվել է վարչապետի գավաթ խճուղավազքի սիրողական մրցաշարը։ Հաղթողներին և մրցանակակիրներին Էջմիածնի հրապարակում պարգևատրել են վարչապետ Փաշինյանը, ԿԳՄՍ նախարարը, փոխնախարարը, առողջապահության նախարարը և Էջմիածնի քաղաքապետը։ Վարչապետը հանդես է եկել ելույթով։ Երրորդ տարին անընդ մեջ անցկացվեց վարչապետի գավաթ խճուղավազքի սիրողական մրցաշարը, որի մասնակցեցին 3 տարիքային խմբեր և առանձին պրոֆեսիոնալ ատլետների խումբ։ Մեծահասակները մեկնարկ վերցեցին Փարակարի համայնքապետարանի դիմացից և պայքարն ավարտեցին Էջմիածին քաղաքի Կոմիտասի անվան հրապարակում, հաղթահարելով 10 կիլոմետր մրցատարածություն։ Միջև այդ զվարթնոտ պատմամշակութային արգելոց թանգարանի տարածքից մրցման էին դուրս եկել դպրոցականները, որոնք նույնպես պայքարն ավարտել են Էջմիածնի հրապարակում հաղթահարելով 4 կիլոմետր մրցատարածություն։ ԿԳՄՍ-ի փոխնախարար Կարեն Գիլոյանը լրագրողների հետ զրույցում նշեց, որ այս տարի մրցմանը մասնակցեցին նաև օտար երկրացիներ, որոնք ից մեկը հաղթողների թվում է։ Գիլոյանը հույս հայտնեց, որ հաջորդ տարի այս մրցաշարի մասնակիցների քանակը կհասնի 5000-ի, այս տարի մասնակիցների թիվը 2000 էր։ Էջմիածնի հրապարակում հաղթողներին և մրցանակակիրներին մեդալներ և պարգևներ հանձնեցին վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը, փոխնախարար Կարեն Գիլոյանը, առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը և Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանը։ Այս մրցաշարը իրականում այո կազմակերպվել է բոլոր իրավիճակներում առաջ ընթանալու, առաջ շարժվելու, մեր կամքը ամրացնելու, մեր առջև դրված խնդիրները լուծելու մեր հաստատակամությունը։ Եվ այդ առումով իհարկե մենք դրանով մեր կամքը պիտի ցույց տանք, երբեմն մենք առաջ կընթանանք քայլելով, երբեմն վազելով, երբեմն շատ դժվար կլինի անհնարինության աստիճան, բայց մենք մեր ընթացքը չենք կասեցնի, որովհետև մեր նպատակը ազատ, ուժեղ, ինքնիշխան, երջանիկ և անվտանգ Հայաստանի Հանրապետությունն է։ Փաշինյանը շեշտեց, որ սիրողական խճուղավազքում դպրոցահասակների մասնակցությունը պետք է շարունակաբար խթանվի։ Վարչապետը նաև նշեց, որ հաջորդ տարվանից կսկսեն իրականացնել մարզային մարզական կենտրոնների ծրագիրը, որը կլինի և պատանիների, և մեծահասակների, և պրոֆեսիոնալների համար։ Փաշինյանը վստահեցրեց, ամեն ինչ կանե մարզական ենթակառուցվածքները զարգացնելու համար։ Վարչապետի գավաթ մրցաշարի հաղթողները ստացան 1 000 000 դրամ պարգևավճար։ Նարեկ Արուշանյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։ Գերմանիայի արտգործնախարար Անալենա Բերբոկն ավարտել է աշխատանքային այցը Հայաստան և մեկնել Ադրբեջան։ Բերբոկի այցը բավական հագեցած էր։ Նա հանդիպել է Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հետ, այցելել Արարատի մարզի Երաս համայնք, հյուրընկալվել Հայաստանում Եվրոպական միության դիտորդական առաքելության կենտրոնակայանում, այնուհետև հանդիպել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին։
Եվրամիությունը Հայաստանի հետ ավելի ամուր եւ խորը հարաբերությունների ակնկալում այս կարծիքն է հայտնել աշխատանքային այցով Հայաստանում գտնվող Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոքը։ Մինչև աշխատանքային հանդիպումները Բերբոքը նախայցելել է հայոց ցեղասպանության հուշահամալիր եւ հարգանքի տուրք մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այնուհետև հյուրընկալվել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանին։ Արտգործնախարարների առանձնազրույցին հաջորդել են լայնված ձևաչափով երկու պատվիրակությունների մասնակցությամբ հանդիպումը։ Բերբոքի հետ հանդիպմանը ի թիվս բազում այլ հարցերի Միրզոյանը ներկայացրել է խաղաղության խաչմերուկ ծրագիրը, որպես Հայաստանի կողմից մշակված նախաձեռնություն, որը կարող է տնտեսապես շահեկան լինել ոչ միայն տարածաշրջանի անմիջական հարևանների համար, այլև ավելի լայն աշխարհագրությամբ, նաև կարող է դառնալ յուրովի երաշխիք խաղաղության համար։ Հանդիպման արդյունքներով Արարատ Միրզոյանը եւ Աննալենա Բերբոքը հանդես են եկել համատեղ մամուլի ասուլիսով։ Միրզոյանը նշել է, որ Հայաստանն այսօր է լուրջ մտավախություններ ունի, որ Ադրբեջանի կողմից դեռ կան հավակնություններ ու տարածքային պահանջներ։ Դրա վառապացույցը վերջին 3 տարիների ընթացքում Ադրբեջանի պարբերաբար ներխուժումն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի օկուպացիան չի վերացել, արկային հումանիտար բնույթի խնդիրներ, Բաքվում անազատության մեջ են պահվում հայ ռազմագերիներ եւ ապօրինի պատանդարված քաղաքացիական անձինք։ Բերբոքը կարևորել է տարածաշրջանում անհրաժեշտ խաղաղության հաստատումը, որպեսզի խոշոր ներդրումների հոսք լինի տնտեսությունը, զարգանա, ինչը նաև խթանք հանդիսանա վիզային ռեժիմի դյուրացմանը։ Բազում հարցեր են առաջանում սահմանների հետ կապված, թե ինչպիսի քարտեզներով պետք է առաջնորդվեն։ Սա Հայաստանի եւ Ադրբեջանի համար մեծ առաջադրանք է՝ լուծում գտնելու, որը հույսի մի նշույլ կլինի այն մարդկանց համար, որոնք ցանկանում են խաղաղության պայմաններում ապրել։ Հայաստանում Բերբոքի այցը բավականին հագեցած օրակարգ է կրել։ Գերմանիայի արտգործնախարարն այցելել է նաեւ Հայաստանի զինված ուժերի խաղաղապահ բրիգադ զրուցել հայ խաղաղապահների հետ, ծանոթացել նրանց անցած ուղում տարբեր երկրներում խաղաղության առաքելությունների մասնակցությանը։ Գերմանիայի արտաքին գերատեսչության ղեկավարը բարձր է գնահատել հայ խաղաղապահների ներգրավվածությունը միջազգային խաղաղապահ կոնտինգենտի տարաբնույթ առաքելություններում։ Այնուհետև Գերմանիայի արտգործնախարարը հանդիպել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին, կողմերը մտքեր են փոխանակել Հայաստան-Եվրամիություն գործակցության եւ դրա հետագա ընդլայնման շուրջ զրուցակիցները կարևորել են Հայաստան եւ Գերմանիայի միջև տնտեսական կապերի հետագա զարգացման ու ամրապնդման ուղղությամբ հետևողական քայլերի իրականացումը։ Անդրադարձը կատարվել նաեւ Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից էթնիկ զտման քաղաքականության հետևանքով 100,000-ից ավելի Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների բռնի տեղահանությանն ու ստեղծված հումանիտար իրավիճակին դրա հաղթահարման ուղղությամբ Հայաստանի կառավարության կողմից իրականացվող քայլերին։ Կարևորվել է միջազգային հանրության օժանդակությունն արկախնդիրների լուծման գործում։ Գիտեք, որ մենք շատ ենք կարևորում մեր երկկողմ հարաբերությունները Գերմանիայի հետ, ինչը կարևոր է ոչ միայն մեր երկկողմ հարաբերությունների, այլև առավել լայն տեսանկյունից։ Շատ ուրախ եմ, որ տեսնում ենք մեր տարածաշրջանում Գերմանիայի կողմից ավելի շատ ներգրավվածություն, նաև մեր հարաբերություններում առկա է նոր դինամիկա։ Կարծում եմ, ձեր այցը դրա լավագույն արտահայտություն է եւ վստահ եմ, մենք այսօր կունենանք իրական հնարավորություն քննարկելու մեր հարաբերություններին վերաբերող բազմաթիվ հարցեր։ Անալենա Բերբոքը հայտնել է, որ Գերմանիան նախատեսում է Հայաստանին ավելի քան 9 միլիոն եվրոյի հումանիտար օգնություն տրամադրել։ Քննարկվել են նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին վերաբերող հարցեր։ Տարածաշրջանում խաղաղության եւ կայունության ամրապնդման համատեքստում երկուստեք ընդգծվել է նաև Հայաստանում Եվրոպական միության դիտորդական առաքելության գործունեության կարևորությունը։ Կարծում եմ, արդեն կարևոր հանդիպում ենք ունեցել արտաքին գործերի նախարարությունում։ Այսօր այցելել եմ նաև ձեր խաղաղապահ առաքելությանը, լսել եմ հայկական եւ գերմանական զինված ուժերի միջև համագործակցության մասին, ինչը մեր սերտ համագործակցության կարևոր ցուցիչն է։ Մենք բարձր ենք գնահատում այն հանգամանքը, որ հնարավորություն ունենք այսքան խորքային մտքերի փոխանակություն ունենալ ձեր կառավարության հետ այս դժվարին ժամանակներում, երբ այսքան կարևոր է համատեղ աշխատել եվրոպական մայրցամաքի համար։ Անալենա Բերբոքն Արարատի մարզի երասխամայքում էլ հանդիպել է ԵՄ դիտորդներին, որոնք Գերմանիայի արտգործնախարարին ուղեկցել են այն հատված, որտեղ նախատեսված էր կառուցել հայ-ամերիկյան ներդրումը մետաղաձուլական գործարանը, նրան ներկացրել են իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանի այդ հատվածում։ Ամփոփ տեղեկատվություն ստանալուց հետո Գերմանիայի արտգործնախարարն ուղևորվել է Արարատի մարզի Ոստանգյուղ հանդիպելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների հետ, ծանոթացել նրանց գեցության պայմաններին։ Հայաստանում տարբեր հանդիպումներից հետո Անալենա Բերբոքն ուղևորվել է Ադրբեջան։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյոս, Ազատ լուրեր։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևը հայտարարել է, որ կան բոլոր նախադրյալները Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Պատրուշևն այս մասին ասել է Ռուսաստան ցուցահանդես համաժողովում ունեցած ելույթում։ Նա հիշեցրել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստական աշխատանքները ընթանում են։
Astanaim կայացել է թուրքական պետությունների գազմակերպության անդամ երկրների ղեկավարների խորհրդի 10-րդ գագաթնաժողովը, որը ծառայում է երկրների եւ ժողովուրդների միջև գործակցության հետագա ամրապնդմանը։ Տեղի ունեցել նաեւ Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահների հանդիպումը, որի ժամանակ քննարկվել են թուրք-ադրբեջանական հարաբերությունները, տարածաշրջանային խնդիրները, նաեւ իսրայելա-պաղեստինյան հակամարտությունը։ Աստանայում կայացած թուրքական պետությունների կազմակերպության անդամ երկրների ղեկավարների գագաթնաժողովի հիմնական թեման եղել է Իսրայել-Համաս հակամարտությունը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը գագաթնաժողովի մասնակիցներին կոչ է արել համատեղ ջանքեր գործադրել հրադադարի հասնելու համար։ Նա նշել է, որ Գազայի հատվածում իսրայելական բանակի գործողությունները հանցագործություն են մարդկության դեմ և չեն կարող արդարացվել։ Գագաթնաժողովին անդրադարձ է եղել նաև Հարավային Կովկասում ընթացող զարգացումներին։ Էրդողանն իր ելույթում հայտարարել է, թե Հայաստանը պետք է կատարի Ադրբեջանի առջև իր պարտավորությունները, չհստակեցնելով, թե այդ ինչ պարտավորությունների մասին է խոսքը։ Նա Կրկին առիթը բաց չի թողել խոսելու տարածաշրջանային հաղորդակցուղիների ապաշրջափակման մասին, ընդգծելով, որ ենթակառուցվածքային նախագծերը շատ կարևոր են, հատկապես տրանսպորտային գիծը, որը Նախիջևանը կկապի Ադրբեջանի արևմուտքի հետ։ Այդ կապը կարևոր ներդրում կունենա տարածաշրջանի բոլոր երկրների բարեկեցության համար և Թուրքիան կկապի կենտրոնական Ասիայի հետ, որը մեր պապենական տունն է։ Պաստորեն Էրդողանը Զանգեզուրի միջանցք եզրույթը փոխարինել է տրանսպորտային գիծ արտահայտությամբ։ Խոսելով սեպտեմբերի 19-ին Արցախի վրա Ադրբեջանի ռազմական հարձակման մասին, Էրդողանը նշել է, որ դրանով ևս մեկ քայլ է կատարվել դեպի խաղաղություն։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն էլ փորձել է ամեն կերպ արդարացնել ադրբեջանական սանձարձակ գործողությունները և կատարվածի ամբողջ պատասխանատվությունը գցել հայկական կողմի վրա։ Նա կրկին հայտարարել է, թե իբրև Ադրբեջանի ազատագրած տարածքներում տեղադրվածականների պայթյունից զոհվել են 6 քաղաքբնակիչներ և ոստիկաններ։ Դրանից հետո Ադրբեջանն իր սահմանադրական կարգը վերականգնելու և Ապուրինի զինված խմբավորումներին չեզոքացնելու նպատակով իրականացրել է տեղական հակահաբեկչական միջոցառումներ։ Գործողության արդյունքում, որն ավարտվել է 23 ժամում, Ադրբեջանը լիովին վերականգնել է ինքնիշխանություն ու սահմանադրական կարգը։ Հակահաբեկչական միջոցառումների արդյունքում խաղաղբնակչությանը կամ քաղաքացիական ենթակառուցվածքին վնաս չի պատճառվել։ Ադրբեջանը գործել է միջազգային մարդասիրական իրավունքին համապատասխան։ Ադրբեջանի նախագահի հավաստմամբ նախկին ներքին տեղահանվածներն են Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից օկուպացված հողերի իսկական տերերը, որոնք արդեն վերադարձել են Լաչին և Ֆիզուլի քաղաքներ և գյուղեր։ Իսկ մինչև 2026 թվականի վերջ Ադրբեջանը նախատեսում է ավելի քան 140 000 մարդու վերադարձնել Ղարաբաղ և Արևելյան Զանգեզուր։ Աստանայում կայացել է նաև Էրդողան-Ալիև հանդիպումը։ Կողմերը քննարկել են Ադրբեջանի և Թուրքիայի միջև բարեկամական, եղբայրական և դաշնակցային հարաբերությունները, նշելով, որ երկու տեղ հարաբերությունները հաջողությամբ զարգանում են տարբեր ոլորտներում։ Կողմերը վստահություն են հայտնել, որ երկկողմ հարաբերությունները կշարունակվեն զարգանալ, նաև մտքեր են փոխանակել գործակցության հեռանկարների և փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ։ Ալիևը և Էրդողանը սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղի դեմ իրականացրած ագրեսիան, որի հետևանքով բռնի տեղահանվեց հայ բնակչությունը, համարել են հաջողությամբ ավարտված գործողություն։ Նրանք նաև քննարկել են Թուրքիայի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը, կողմերը խոսել են Ադրբեջանի և Հայաստանի միջև հետ կոնֆլիկտային գործընթացի մասին։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Թողարկման այս հատվածում շաբաթվա ուշագրավ իրադարձությունները կամփոփենք կարտեզագետ Ռուբեն Գալչյանի հետ։ Բարի երեկո, պարոն Գալչյան, շնորհակալություններ հրավերն ընդունելու համար։ Բարի երեկո։ Պարոն Գալչյան, միասին փորձելու ենք ամփոփել շաբաթվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները և սկսենք նախորդ շաբաթվա կարևոր իրադարձություններից։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում մասնակցեց Մետաքսի ճանապարհ համաշխարհային համաժողովին, միջազգային համաժողովին, որտեղ մասնակցում էին Մոնտենեգրոյի, Ադրբեջանի, Վրաստանի վարչապետները, եւ այնտեղ Հայաստանի վարչապետը Փաշինյանը հնչեցրեց մի նախագծի մասին, որի շուրջ կուզեմ մի փոքր ձեր մեկնաբանությունը լսել, սակայն մի փոքր մեջբերում վարչապետի ելույթից։ Մեր կառավարությունը մշակել եւ ներկայացնում է խաղաղության խաչմերուկ նախագիծը, որի առանցքային իմաստը Հայաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի, Իրանի միջև կոմունիկացիաների զարգացումն է։ Ինչ ասել է խաղաղության միջանցք։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Խաղաղության միջանցքը նույնը, ինչ որ ապաշրջափակումներ խոչվում առաջ,
Այսինքն Ադրբեջանի համար ճանապարհ բաց լինի, որ մեր տարածքով Արաքսի մոտից անցնի Նախիջևանի դեպի Նախիջևան, Հայաստանն էլ կարողանա Երևանից ուղղակի դեպի Ջուլֆա, երկաթուղակիցից օգտվի ճանապարհը բացի այնտեղ դեպի Պարսկաստան եւ դեպի Հարավը, իսկ հյուսիսումը նույնպես Ադրբեջանի միջոցով դեպի Ռուսաստան կապ ունենա երկաթգծային։ Դա նույնը նաեւ տարբերություն չունի, պարզապես կարծում եմ վարչապետը հիմա մեր ֆիզիկական անուն է դրան վրա, որ երբ որ ինչի հստակ է ասում, որ բոլորը հենց ճանապարհների ապա շրջափակումն է։ Իսկ ինչ կտա դա մեզ։ Դա մեզ առավելություն կտա, որ ուղղակի մենք կարողանում նրանք Պարսկաստանի միջոցով կարնի տաք ջրերին, Հնդկական օվկիանոս եւ այլն, ամբողջ հեռավոր արևելքում շուկային ուղղակի կապ կունենանք։ Նույնը նաեւ կարելի է ասել, որ եթե Պարսկաստանի միջոցով ճանապարհ լինի, նույնպես դի տարբերակ կլինի Պարսկաստան մտնելով անցնել դեպի Թուրքիայի ճանապարհով Եվրոպա հասնել։ Իսկ մեր համար ամենահարմարն է, պարսիկների համար ամենահարմարը ընկնելով Հայաստանի միջոցով ուղղակի երկաթգծով կմիանան մեզ եւ այստեղից դեպի Եվրոպա, դեպի Վրաստան, դեպի ուրիշ երկրներ։ Պարոն Գալչյան, տեսեք, խաղաղության խաչմերու կոնցեպտի դեպքում մեր երկիրը ի վիճակ է հարավային Կովկասում այնպիսի օրենքներ սահմանել, որ որևէ երթևեկություն օրինախաղ ձևով չիրականացվի եւ եթե նույնիսկ իրականացվելու դեպքում կարողանանք պատշաճ պատժել օրինազանցներին։ Գիտեք ինչ, երբ որ երկու երկրի սահման ունեն, այդ սահմանից մեկ ավտո կամ ավտոճանապարհ լինեն կամ գնաց կլինի, անցնում է մեկից մյուսը, ինչպես այսօր մենք Վրաստանի հետ ունենք, ճանապարհին հսկում կա, ճանապարհում կա մաքսատուն, եթե պիտի նրանից անցնենք Վրաստան մտնելու համար, հետո այն կողմից եթե Ռուսաստան ենք մտնում, Ռուսաստանում էլ տարբեր մաքսակետ կա, այդ անցման կետերը, հսկողական կետերը պիտի գոյություն ունենան, դրանք վստահեցնում են, որ անցնող միջոցները իրենց չեն պարունակում վտանգավոր նյութեր, որը արգելված է տեղափոխել ճանապարհների վրա, օրինակ զինամթերք չեն կարող տեղափոխել, օրինակ վառելիքը շատ ուշադրությամբ պիտի որոշ օրենքներով տեղափոխվեն, թե չէ դրանք հսկելի են մաքսատների միջոցով ճանապարհներին, երբ որ սահմանն անցնում է, ամեն սահմանի վրա իր ամբոլոր երկրները պիտի իրենց իրան մաքսատները։ Շատ լավ, տեսեք, անդադ խոսում է, որ Հայաստանն ու Ադրբեջանը պետք է միմյանց սահմանները ճանաչեն Ալմատի հռչակագրով։ Ենթադրենք ճանաչում են, մոտապագայում դա տեղի է ունենում, ինչպիսի Հայաստան ենք այդ դեպքում մենք ունենում, քանի որ Ալմատի հռչակագրում Ադրբեջանը հաճախ է այդ մասին խոսում անկլավների թեման։ Այո, անկլավների թեման, այստեղ գիտեք, մի քաղաքական տեսակետից ճշգրիտ խոսել, այսպես ասած, անգլերենով ասած politically correct ճանապարհով խոսելը, երբ որ դիվանագետներ իրար խոսում են, իրականությունը իր բառերով չեն արտահայտում։ Օրինակի համար, երբ ամերիկան եւ եվրոպացիները հարձակվեցին Իրաքի վրա, այդ 2 տարում 250,000 իրաքցի քաղաքացի մահացավ, սպանվեց ռմբակոծության պատճառով, դրա անունը դրեցին միջանկյալ վնաս։ Ոչ թե մահ սպանեցին, գոտորեցին ռմբակոծության պատճառով մեռան, ասենք սրանք միջանկյալ վնաս էր։ Այսքան գերտերությունները ինչ ուզեն կարող են անել, միայն գերտերությունները չէ, բոլորն են, որ այդ մի քաղաքական տեսակետից ճիշտին իրականությունը ճիշտ չեն ասում։ Այսօր Ադրբեջանը օրինակ ասում է, որ մենք Հայաստանի տարածք արևմտյան Ադրբեջան։ Այո։ Պատմական Ադրբեջան է։ Մի երկիր ոչ ոք չի համարձակվում։ Նորմալ չէ դա։ Ոչ ոք մի երկիր չի համարձակվում, որ միջազգային ատյանում վերկանա ասի, պարոն Ալիև, ձեր երկիրը հիմնվել է 1918 թվականին։ Դրանից առաջ ինչպես կարող եք դուք ունենալ պատմական տարածքներ։ Երկիրը ծնվել է 1918-ին։ Ինչու չեն ասում։ Չգիտեմ, դե այդ հին քաղաքական տեսակետից ճիշտ չի, որ դիմացին ասես, դու ճիշտ չես, սուտ ես խոսում։ Դե այդ պատճառով էլ դիմացին այլ օրերը ավելի ագրեսիվ է դառնում։ Օրինակ, համար Ալիևը ժամանակին հայտարարեց, որ Տիգրանաշենում ապրում են 200 տարի ադրբեջանցի ապրում, դրա համար պետք է պատմություն չունի Ադրբեջանը։ Ինքը 200 տարի պատմություն չունի։ Այնտեղ թուրքեր, եթե նույնիսկ Թուրքիային ապրում, եթե այդպես է, ուրեմն Արցախը պետք է ամբողջովին Հայաստանի անկլավն իր Ադրբեջանի տարածքում։ Ինչու այդ մասին պետք է ասել։ Ինչու չի խոսվել դրա մասին միջև։
քաղաքական տեսակետից ճշգրիտ լինելը եւ ուշադիր լինելը եւ այսպես ձեռնպահ մնալը իրականություն ասելուց մեզի ուղիղ ճանապարհ չի տանում։ Այսինքն Ալմատի հրճակագրով Հայաստանը ինչպեսին է լինում։ Ալմատի հրճակագրով Հայաստանը լինում է ինչպես խորհրդային միություններ, բայց այնտեղ անկլավներ գոյություն ունեին։ Իսկ Ադրբեջանը նորից սա այդ վատերից է, որ չի շեշտվել, Ադրբեջանը իր սահմանադրության երկրորդ ակտի երկրորդ հոդվածում նշվում է, որ իրենք ժառանգն են 1918-ից 20 թվականի Ադրբեջանի Հանրապետությանը և խորհրդային Ադրբեջանը չեն ճանաչում։ Եթե խորհրդային Ադրբեջանը չեն ճանաչում, անկլավները ստեղծել 1936-ից 39-ը եւ սովետական տարին էին, այո, եւ նրանք հատուկ էին գուցել։ Այո, հատուկ են արել։ Իսկ Ադրբեջանը, եթե չի ճանաչում խորհրդային միության որոշումները, ինչու է դրանք ուզում։ Ինչու են ընդհանրապես անկլավի մասին խոսում։ Դա ոչ ոք չի ասում միջազգային մատյաններում, որտեղ ինքն ասել է, գրվածքը կա, որ ինքը 18-ից 20 թվականի Ադրբեջանի Հանրապետության ժառանգն է։ Տեսեք, 26 եւ 27 թվականների քարտեզներով, որոնց դուք փայլուն տիրապետում եք, Հայաստանի տարածքը 31000 քառակուսի էր։ Ինչու չեն այդ մասին բարձրաձայնում եւ այլ 91 եւ 75 թվականների քարտեզների շուրջ են կարծես, հա, բանակցությունները գնում։ 91 եւ 75-ը նույնն են, տարբերություն չունեն։ Պարզապես այդ ժամանակ արդեն այդ կեղծ անկլավները կա։ Կեղծ անկլավները կային տարը 1200 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածքում։ Սա լեգիտիմ խնդիրն էլ չկար 26-27-ում։ Ոչ, այսօր էլ եթե Ադրբեջանը որոշի պիտի խփի, պետք է որ ինքը խաղաղություն եւ սահմանաները ճանաչի եւ խաղաղության է ուզում գնա, ինքը պիտի հեռանա Սևլիջից, որտեղ Սևլիջը նույնիսկ խորհրդային տարիների ընթացքում 70-69 թվին իր ստորագրած քարտեզները ես ունեմ, Ադրբեջանի ստորագրած Սևլիջի շրջանին հատկապես, որ իրանք ընդունել են դա իրանց տարածքը։ Հետո 21 թվականին կեղծ քարտեզներ նկարելով, նույն իրենց ընդունած քարտեզը կեղծելով, ամբողջ Սևլիջի շուրջը, շրջակայքը ամբողջովին իրանց համարելով, նոր քարտեզներ են գծել ներկայացնել մեր սահմանապահներին։ Այդ քարտեզները վավերական չեն, իրենք ինչպես սովոր են ընդհանրապես քարտեզ գծում են, ինչ-որ ցանկանում են։ Բայց իրենց ցանկությամբ չէ, միջազգային իրավունք կա, սուվերենություն կա պետությունների։ Շատ իր միջազգային իրավունքներ կա, միջազգային դատարանի որոշում կա, Ադրբեջանը կատարեց։ Ադրբեջանի ամենաթողությունը ինչով է պայմանավորված, ոչ որևէ մեկը չի կարող ամսանձել նրան։ Շատ շատ հանգիստ է, որովհետև Եվրոպան արևմուտքը նրա ռուսական գազի եւ նավթի կարիք ունեն, որը նրա միջոցով են առնում, եւ իրենց համար տնտեսապես ձեռնտու է Ադրբեջանը միջոցով ապրի գները, դրա համար շատ չեն խոսում։ Հիմնականում եթե Ադրբեջանը առաջիոր, եթե արևմուտքը, հատկապես Եվրոպան, Եվրոմիությունը, առաջին օրը, եթե Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա, Արցախի վրա, այո, այդ պատժամիջոցների մեջ առներ, որ այլևս ձեզանից նավթ եւ գազ չենք գնելու, դա կբավականացներ Ալիևի ձեռքերը ավելի չերկարելուն։ Դրանով Ալիևի ձեռքը կարճանային բավականին, չէր կարող ոչինչ անել, որտեղ եկամուտ չէր ունենա այլևս իր զորքը, իր բանակը պահելու այդ հսկայական ծախսերն անել։ Այսքան սեփական շահերը մարդկային կյանքերից միշտ այդպես կարևոր է։ Ես անցյալ հանդրության համար։ Ես անցյալ շաբաթ էլ ֆրանսիական, գերմանական հեռուստացիաների հետ այդ հարցը խոսեցի, ասի, արևմուտքի մեխն է, որ Ադրբեջանը վարձա երես առած երախայնման ինչ որ ուզում է անում է, ծնողները ոչինչ չեն ասում։ Դեռ նա սովորում է, հիմա լավ է պահանջում։ Ալիևին, եթե դուք անկլավը այսօր տանք, վաղը Հայաստանի կեսն է ուզել, Սյունիքն է ուզել, ոսել նա էլ մերն է։ Տեսեք, Սյունիքի մասով ասեցիք, Ալիևը վերջերս անդադար շոուներ է կազմակերպում, ես հասկանում եմ, դա նրա մանկության կոմպլեքսներն են, երբ որ 90-ականներին Հայաստանը փայլուն հաղթանակ տարավ, Ալիևը, Զավակ Ալիևը, այժմյան բռնապետ Ալիևը թաքնված էր որևէտեղ եւ որևէ մարտական գործողության չի մասնակցել եւ այժմ նա գնում է Ստեփանակերտ եւ այդպիսի էժան շոուներ է անում եւ հերթական շոուներից մեկի ժամանակ նա նշեց, որ իրենք ոչ թե զինված կգան Սյունիք, կգան մեքենաներով, ոդկով եւ այլն։ Եւ ցավոք նման մի բան կա, նա ինչ ասում է տեղի ունենում։ Այս մասով ձեր մեկնաբանությունը։ Նա ինչ ասում է տեղի ունենում, քանի որ մենք տեղի ենք տալիս։ Եթե մենք տեղի չտայինք, առաջի անգամ եթե նա Սևլիջի շուրջ առաջ եկավ, եթե մեր զինվորներին իրավունք տային հետ գրակելու ադրբեջանցիների վրա, այս բանի չէր պատահին։ Ինչու չտրվեց այդ հրամանը։ Որովհետև վախենում էին էսկալացիան լինի պատերազմ, էսկալացիան լինելու է ուզես թե չուզես։ Ինչքան դու հետ քաշվես, նա առաջ է գալու եւ ավելի պահանջ է ներկայացնելու ավելի շատ։
ժամանակին եթե այդ գործ անեինք, ինձ թվում է շատ այս մեծ խնդիրների առաջ կկանգնեինք։ Գիտեք, մի երկու-երեք ամիս առաջ սոտկում, երբ որ Ադրբեջան նորից մի տեղական փոքր հարձակում արեց և շատ մեծ պատիժ արժանացավ դրա պատճառով, դրանից հետո ոչինչ չի արել նման աշխատանք։ Այսինքն պետք է նրանց հետ պետք է միայն պատժիչ գործողությունները։ Միայն պատժիչ մենակ ուժով կարող են նրանց խոսել, կարելի է նրանց հետ խոսել։ Նրանց բանակցությունները կարող են նույնիսկ պայմանագիր ստորագրել, վաղը պայմանագիրը չկատարել։ Ո՞վ պիտի պատժի։ Եթե մենք չպատժենք, ո՞վ պիտի պատժի։ Եթե մենք երկիրը չկարողանանք մեզ պաշտպանել, ինչպես կարող ենք ուրիշին խնդրել, այլ պաշտպանի մեր երկիրը մեր համար։ Առաջինը մենք խաղապահներին արդյունքում տեսանք, որ դրանք կեղծ օրակարգեր են դարձել։ Դե այդ դարիների, դարերի, տասնամյակների մեջ սենց խորացած մեր միտքներ, որ մենք կարծում էինք ռուսը մեր բարեկամն է, մեզի կկոգնի, իրականությունները ցույց տվեցին, որ դա այդպես չի։ Ուրեմն մենք մեր ոտի վրա պետք է կանգնենք, առաջերն եթե Եվրոպային ենք սպասում կամ մեզ օգնի, եթե մենք ինքներս չսկսենք գործը, չդիմադրությունը չսկսենք, նրանք չեն կարող օգնի։ Եթե դու ուզում ես տունդ պաշտպանես, քո կարողացածդ պիտի անես, հետո հարևանիս օգնություն խնդրես։ Դե չէ դուրը բացես, ասես գողը համեցեք ներս, հարևանդ ինչ պիտի անի քեզ համար։ Պարոն Գալչյան, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը անդադար խոսում է, որ Արցախի հարցը լուծված է, այդ մասով հայ-ադրբեջանական հարցերը այլևս առոչինչ են, և նույնիսկ ասում է, որ մենք պատրաստ ենք սահմանազատման ողջ գործընթացը վերցնել մեր վրա և միասին անել։ Այս ամենից հետո Ռուսաստանի Դաշնությունը ինչպես վստահել և Լավրովին այնպես վստահել, որ կոմունիստ օրերին այդ խորհրդական սովետական շրջանում 1200 հայկական հողամասեր, 1200 քառակուսի կիլոմետր հայկական հողամասերը տվել է Ադրբեջանին։ Կարող եք վստահել, որ հիմա հետ պիտի դա մեզ դա, որոշի, որ դա չէ ձերներ հետ կտանք ձեզ, ոչ։ Ռուսաստանը մեզի երբևէ չի օգնել, 36-ին է վարվել, 39-ին է վարվել, նրանից հետո էլ միշտ այդպես է վարվել։ Երբ որ ընտրությունը եղել է նախ Ադրբեջանի և Հայաստանի միջև, ես կասեի Թուրքի և Հայի միջև, Ռուսաստանը Թուրքին է նախընտրել։ Ինչ պատճառով, դա իրանցից պիտի հարցնել, թերևս խավիարային դիվանագիտությունը, որ այսօր վարում է, տարիներ վերջում նոր չի, ավելի 100 տարվաց ավելի կյանք ունի դա։ Քանի որ առաջին սպառնալիքներից, որ Ստալինին տվել էին ադրբեջանցիները 1920 թվին, որ եթե Ղարաբաղը մեզ չտաս, չվերադարձնես, մենք դեր նավթը կկտրենք, այդտեղից սկսել առաջին շանտաժ։ Նավթը մի գեղեցիկ օր ավարտվելու է, պարոն Գալչյան, ինչ է լինելու։ Մի գեղեցիկ օր մենք եթե կարողանանք հասնել, սպասելով մեր դիմանալ մինչև այդ գեղեցիկ օրը, խաղաղություն կլինի տարածաշրջանում։ Շնորհակալություն, պարոն Գալչյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ինչո՞ւ։Շարունակում ենք թողարկումը։ Սպանության փորձ ոստիկանների վրա հարձակում, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձում, գողություն, թմրանյութերի օգտագործում, պաշտոնական դիրքի չարաշահում անցնող շաբաթը լի էր նոր բացահայտումներով։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ սեպտեմբերին Երևանում տեղի ունեցած զանգվածային հավաքներին առնչվող վարույթներով հանրային քրեական հետապնդում է հարուցվել 60 անձի նկատմամբ, որոնցից 4-ը անչափահաս, 2-ը կին։ Հաղորդվում է, որ կատարված առերևույթ հանցագործության դեպքերի արդիվ ընդհանուր առմամբ նախաձեռնվել է 34 քրեական վարույթ։ Մեղադրյալներից 42-ի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանքը։ Հետագայում 14 անձի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանքը փոխարինվել է անազատությանը չկապված այլ խափանման միջոց։ Հանրային քրեական հետապնդման ենթարկվող 8 անձ գտնվում է հետախուզման մեջ, ներկապահի դրությամբ մեղադրական եզրակացությամբ ավարտվել է 7 անձի վերաբերյալ 5 քրեական վարույթ։ Դատախազը հանրային քրեական հետապնդում է հարուցել Արթուր Վանեցյանի եղբոր Կարեն Վանեցյանի նկատմամբ, հանցավոր ճանապարհով ստացված գույքն օրինականացնելու համար, այլ կերպ ասած փողերի լվացման համար։ Հայաստանի գլխավոր դատախազությունից հայտնում են, որ Կարեն Վանեցյանը հանդիսանալով Հայաստանի ոչ ռեզիդենտ կազմակերպության իրական շահառու նշված կազմակերպության միջոցով 2018 թվականի հուլիսի 23-ին ձեռք է բերել և տնօրինել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ընկերության 12.5% բաշնետոմսերը։ Նշված հանցավոր ճանապարհով ստացված բաշնետոմսերը
փաստացի պատկանել են 2013-ից 18 թվականների ընթացքում Սուրբաթորում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպանի պաշտոնը զբաղեցրած Միքայել Մինասյանին։ Կարեն Վանեցյանը 1 միլիարդ դրամով և 13 միլիոն դոլարով օֆշորային կազմակերպության միջոցով ձեռք է բերել և տնօրինել հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով առնվազն 14 միլիարդ 526 միլիոն 300 հազար դրամ արժողությամբ գույքը։ Ներքին գործերի նախարարությունից հայտում են, որ 2023 թվականի 9 ամիսների ընթացքում առանձնապես ծանր հանցագործությունների թիվն աճել է 680-ով, ինչը գլխավորապես պայմանավորված է սպանությունների թվի աճով։ Գողության դեպքերը նվազել են 34.3%-ով, իսկ թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի թիվն աճել է 2294-ով, 974-ից հասել 3351-ի։ Այս ընթացքում հանրապետությունում հայտնաբերվել է 1088 կոռուպցիոն բնույթի հանցագործության դեպք, որից 458-ը կաշառակերության, 55-ը վստահված գույքը հափշտակելու, 122-ը պաշտոնեական կեղծիքի, 435-ը պաշտոնեական լիազորությունները չարաշահելու կամ լիազորություններն անցնելու հետևանքով։ Ոստիկանության ծառայողների նկատմամբ կատարվել է 1270 ծառայողական քննություն, կարգապահական տույժի ենթարկվել 458 ծառայող։ Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի որոշման հիման վրա զինվորական կենտրոնական դատախազության զինվորական ծառայության դեմ ուղված հատկապես կարևոր գործերով քննության նկատմամբ հսկողության բաժնում ինքնավար պաշտոն զբաղեցնող անձի նկատմամբ հարուցվել է կարգապահական վարույթ։ Աբովյան բժշկական կենտրոնից տեղեկություն է ստացվել, որ իրենց մոտ բուժօգնության են տեղափոխվել երկու երիտասարդներ կտրած ծակած վերքերով։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, պարզվել է, որ 16-ամյա տղաները վնասվածքները ստացել են Աբովյանի Պիոներ պալատի մոտ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ։ Մասնավորապես անձնական հարցեր պարզաբանելու նպատակով մի խումբ անձինք 16-ամյա ՎՍ-ն ինքնությունները պարզված 3 անչափահասների, 16-ամյա ԱՄ-ն և ԱՀ-ն ինքնությունը պարզված ևս 1 անչափահասի և ինքնությունները դեռևս չպարզված 3 անձանց հետ վիճաբանության ընթացքում փոխադարձ հարվածներ են հասցրել միմյանց, ինչի ընթացքում էլ ՎՍ-ն իր մոտ գտնվող դանակով հարված է հասցրել ԱՄ-ին և ԱՀ-ին։ ՎՍ-ն ինքնակամ ներկայացել է ոստիկանություն և ձերբակալվել։ Կարճատև գովազդային դադարից հետո կշարունակենք թողարկումը։
Անդրադառնանք այլ թեմաների, Իսրայելի եւ Համասի մարտիկների միջև հակամարտությունը այլ ավելի է սրվում, կատաղի մարտեր են ընթանում Գազայի հատվածի հյուսիսում։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել է Գազայի հատվածում Համասի կարևոր հենակետի գրավման մասին։ Իսրայելի պաշտպանության բանակը շրջափակել է Գազան օդից, ցամաքից եւ ծովից։ Զորքեր առաջ են շարժվում, ոչնչացնելով ահաբեկչական ենթակառուցվածքները գետնի վրա ու գետնի տակ։ Իսրայելը վճռական է իր գործողություններում։ Արդեն 29 օր է, ինչ Իսրայելը պատերազմում է Պաղեստինյան Համաս խմբավորման դեմ։ 2 օր առաջ իրական պետությունը հայտարարեց ցամաքային գործողությունների մեկնարկի մասին, իսկ այսօր արդեն ցախալը հայտնել է, որ Գազայի հատվածում ոչնչացրել է Համասի տասնյակ մարտիկների և Պաղեստինյան Համաս շարժման ենթակառուցվածքները Գազայի հատվածում։ Իսրայելի պաշտպանության բանակը գիշերը հարձակում է իրականացրել Գազայի հատվածի հարավում զրահատանկային և ինժեներական ստորաբաժանումների մասնակցությամբ։ Ցամաքային գործողությունը շարունակվում է։ Իսրայելի պաշտպանության բանակի զինծառայողները ոչնչացրել են տասնյակ ահաբեկիչների և Համասի ենթակառուցվածքը։ Գործողության ընթացքում զինծառայողները բախվել են թունելից դուրս եկող Համասի մարտիկների հետ։ Ի պատասխան արգեր են արձակվել ահաբեկիչների ուղղությամբ և ոչնչացվել։ Արաբական լրատվամիջոցները գրում են, որ իսրայելական բանակի և պաղեստինյան դիմադրության մարտիկների միջև կատաղի բախումներ են Գազայի հատվածի հյուսիսում, Էրեզանցակետի մոտ և Հորդանանգետի արևմտյանափին։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնում է Գազայի հատվածում Համասի կարևոր հենակետի գրավման մասին։ Ցախալի տվյալով հայտնաբերվել են հետախուզության համար արժեքավոր նյութեր։ Համաս-Պաղեստինյան շարժումը ԱՄՆ-ին և նրա նախագահ Ջո Բայդենին է համարում Գազայի հատվածում իսրայելական բանակի կատարած զանգվածային սպանությունների պատասխանատու։ Մենք ԱՄՆ վարչակազմի եւ նախագահ Բայդենի վրա ենք դնում զանգվածային սպանությունների լիակատար պատասխանատվությունը։ Դրանք տեղի չէին ունենա, եթե Միացյալ Նահանգները կանաչ լույս չվառեր օկուպանտների առջև ցեղասպանային պատերազմի շարունակման համար։ Մեկ ժամ անգամ չի անցնում առանց սիոնիստական օկուպանտների հրեշավոր սպանդի իրականացման մեր խաղաղ ժողովրդի դեմ։ Իսրայելը հարվածել է Գազա քաղաքի Մակին պատկանող կրթական հաստատությանը, որտեղ հազարավոր փախստականներ են եղել, կան տասնյակ զոհեր և վիրավորներ։ Պաղեստինյան կարմիր մահիկն էլ հայտնել է իսրայելական ուժերի կողմից Ալ-Շիֆա հիվանդանոցի շտապօգնության մեքենաների թիրախավորման մասին։ Նշվում է, որ մեքենաները վիրավորներ էին տեղափոխում Եգիպտոսի հետ սահման, հայտնի է տասնյակ զոհերի և վիրավորների մասին։ Ցախալը հաստատել է, որ հարվածել է շտապօգնության մեքենաներին, պարզաբանելով, որ դրանք տեղափոխել են ոչ թե քաղաքացիական անձանց, այլ Համասի զինյալների։ Իսրայելի նախագահ Իսահակ Հերցոգն էլ հայտարարել է, որ պաղեստինցիների տառապանքը կավարտվի, երբ Համաս ոչնչացվի։ Մենք կրկնում ենք, այդ տարածքը մարտական գոտի է։ Տարածքի խաղաղ բնակիչներին բազմիցս կոչ է արվել տարհանվել դեպի հարավ իրենց անվտանգության համար։ Իրավիճակը բավական լարված է նաև Իսրայելի և Լիբանանի սահմանին։ Իսրայելի բանակի և Լիբանանի հարավը վերահսկող Հզբոլլահ Իրանամետ խմբավորման միջև հրետանային փոխհրաձգությունները չեն դադարում։ Եթե հոկտեմբերի կեսին առավելագույն խորությունը, որով հարվածում էին կողմերը, չէր գերազանցում 5 կիլոմետրը, ապա այժմ հարվածների հեռահարությունը եռապատկվել է, հասնելով 15 կիլոմետրի։ Չդադարող փոխադարձ հարվածների ֆոնին Իսրայելի բանակը շարունակում է նոր ուժեր կենտրոնացնել Լիբանանին հարող տարածքներում։ Հզբոլլահ խմբավորման ղեկավար Հասան Նասրալան Իսրայելի և Համասի միջև պատերազմի սկսվելուց ի վեր առաջին անգամ դիմել է Լիբանանում և ամբողջ աշխարհում իր կողմնակիցներին։ Նա հայտարարել է, որ Իսրայելի կանխարգելի չարվածը Լիբանանին կլինի Իսրայելի ամենամեծ սխալը իր գոյության ամբողջ ընթացքում։ Ոմանք ասում են, որ Հզբոլլահը պատրաստվում է պայքարի մեջ մտնել։ Ես ձեզ ասում եմ, մենք այդ մարտը վարում ենք հոկտեմբերի 8-ից։ Ոմանք կցանկանային, որ Հզբոլլահը ներքաշվեր լայնամասշտաբ պատերազմի մեջ, բայց ես կարող եմ ձեզ ասել, որ այն, ինչ հիմա տեղի է ունենում Իսրայելա-Լիբանանյան սահմանի երկայնքով, կարող է վերածվել պատերազմական գործողությունների։ Միաժամանակ Հզբոլլահի ղեկավար Հասան Նասրալան նշել է, որ կազմակերպության հիմնական նպատակը Գազայի հատվածում պատերազմի դադարեցումն է։ Ռիտամնացականյան, Ֆրի Նյուզ, Ազատ լուրեր։
Միջազգային մյուս լուրերը առաջարկում ենք դիտել տեսաշարով. Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, որը հերթական այցով գտնվում էր Իսրայելում, հայտարարել է, որ արվում է ամեն ինչ Պաղեստինյան համասարմատական շարժման կողմից գերեվարված անձանց վերադարձնելու համար։ Բազմաթիվ մարդիկ, ինչպես իսրայելցիներ, ամերիկացիներ, այնպես էլ այլ երկրի քաղաքացիներ կան, և մենք վճռական ենք անելու ամեն բան, որպեսզի նրանց ապահով կերպով վերադարձնենք իրենց ընտանիքներ, ասել է Բլինքենը։ ԱՄՆ պետքարտուղարը նաև վերահաստատել է ԱՄՆ-ի աջակցությունն Իսրայելին, և նույն ժամանակ նա նշել է, որ կարևոր է այն, թե ինչպես է Իսրայելը պաշտպանվում, և կարևոր է անել ամեն բան պաշտպանելու քաղաքացիական անձանց, որոնք հայտնվել են փոխհրաձգությունների կենտրոնում։ ԱՄՆ պետքարտուղարի խոսքով հարկավոր է, որ հումանիտար օգնություն հասնի այն մարդկանց, որոնք հուսահատորեն դրա կարիքն ունեն Գազայում։ Լիբանանի Հզբոլլահ արմատական խմբավորման ղեկավար Հասան Նասրալան Իսրայելի և Համասի միջև պատերազմի սկսելուց ի վեր առաջին անգամ դիմել է Լիբանանում և ամբողջ աշխարհում իր կողմնակիցներին։ Նա Համասի հարձակումը 100%-ով Պաղեստինյան գործողություն է անվանել, սակայն չի բացառել ապագայում Հզբոլլահի զինյալների և Իսրայելի միջև հակամարտության ստերման հավանականությունը։ Շեյխ Հասան Նասրալայի խոսքերով Իսրայելի կանխարգելիչ հարվածը Լիբանանին կլինի Իսրայելի ամենամեծ սխալը իր գոյության ամբողջ ընթացքում։ Նա հավելել է, որ իր գլխավորած Հզբոլլահ շարժման գործողությունները ստիպել են ցախալին ուժերի մի մասը տեղափոխել Լիբանանի հետ սահման։ Ոմանք ասում են, որ Հզբոլլահը պատրաստվում է պայքարի մեջ մտնել։ Ես դեզ ասում եմ, մենք այդ մարտը վարում ենք հոկտեմբերի 8-ից։ Ոմանք կցանկանային, որ Հզբոլլահը ներքաշվեր լայնամասշտաբ պատերազմի մեջ, բայց ես կարող եմ ձեզ ասել, որ այն, ինչ հիմա տեղի է ունենում Իսրայելա-Լիբանանյան սահմանի երկայնքով, մեծ նշանակություն ունի, և դա վերջը չէ, հայտարարել է Նասրալան։ Իսրայելի վրա Համասի հարձակումից հետո իր առաջին հրապարակային հայտարարությունը մեջ Նասրալան նաև հայտարարել է, որ Հզբոլլահ շարժումը իբր ոչինչ չի իմացել Համասի հոկտեմբերի 7-ի հարձակմանը նախապատրաստվելու մասին։ Իսրայելն ուժեղացրել է իր հարվածները Սիրիայի ուղությամբ, և այժմ ոչ միշտ է զգուշացնում այդ մասին Ռուսաստանի, այս մասին հայտնում է Bloomberg-ը։ Պաղեստինյան արմատական համաշարժման դեմ Իսրայելի պատերազմի սկսելուց ի վեր հրեական պետությունն ավելի շատ հարվածներ է հասցնում Սիրիայում Իրանի աջակցությունը ստացող աշխարհազորայիններին, որոնք մոտեցել են Իսրայելի սահմանին։ Պարբերականի համաձայն այդ իրադարձությունն ուղեկցվում է իսրայելական քաղաքականության առանցքային տեղաշարժով։ Երկրի կառավարությունը դադարել է Ռուսաստանին նախազգուշացնել Սիրիայի տարածքի վրա հարձակումների մասին։ Ավելի վաղ Իսրայելի պաշտպանության բանակը հարձակվել էր Թեհրան նահանգում գտնվող սիրիական ռազմաբազայի վրա, պատճառաբանելով, որ պատասխանել է Սիրիայից Իսրայելի դեմ իրականացված փրթիռների հարձակմանը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին իր երախտագիտությունն է հայտնել Միացյալ Նահանգներին Ռուսաստանի նկատմամբ նոր պատժամիջոցներ սահմանելու Վաշինգտոնի որոշման համար։ Ավելի քան 220 ռուսական և ոչ ռուսական անուններ են գրանցվել պատժամիջոցների ցանկում։ Դա է հիմա պետք։ Բոլոր սանկցիաները պետք է ամբողջ ուժով գործեն, որ ռուսները չկարողանան դրանք շրջանցել, ասել է Զելենսկին։ Նրա խոսքով պատժամիջոցների ուժը աշխարհի ուժն է, և աշխարհն այդպես ավելի միասնական է դառնում։ Նոր սանկցիաների ցուցակում են տեղ գտել Սիբիրում աշխատող խոշոր ձեռնարկություններ, այդ թվում անօթաչուներ արտադրող հիմնարկ։ Կիարան Փոթորիկը, որը ձևավորվել է Ատլանտյան օվկիանոսում, հարվածել է արևմտյան Եվրոպային զոհերի թիվը հասել է 12-ի։ Անգլիայի հարավային ափին փակվել են հարյուրավոր դպրոցներ, իսկ Դևոնում 6000 տնային տնտեսություն մնացել է առանց էլեկտրամատակարարման։ Մեծ Լոնդոնի շրջանի երկաթուղային ընկերությունները բնակիչներին կոչ են արել հրաժարվել ոչ պարտադիր ուղևորություններից։ Ընդհատվել է Դուվրի և Կալեի միջև լաստանավային կապը։ Մոտ 1.2 միլիոն տնային տնտեսություն է առանց էլեկտրականության մնացել Ֆրանսիայի հյուսիսարևմուտքում։ Մուտքում Փոթորիկից 2 մարդ է զոհվել, տասնյակ հազարավորները զրկվել են բջջային կապից, տապալված ծառերը փակել են բազմաթիվ ճանապարհներ և երկաթուղային գծեր։ Աղետից շատ զոհեր են եղել Իտալիայում, կան անհետ կորածներ, իրականացվում են որոնող աֆրիկահարական աշխատանքներ, զոհեր կան նաև Բելգիայում, Գերմանիայում, Նիդերլանդներում, Իսպանիայում։ Այսքանն էին առանձնացրել գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ցանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Ցտեսություն։